Bari fikirlerine gidelim. Bari yerinde o sirenin yanına gitsin. Միկասոր աստեղենք, որպեսի հանձնենք հատուկ մրցանակ։ Հատուկ մրցանակ մի մարդում, ում ավանդը անգնահատելի է հայկական երաշտության ոլորտում։ Մարդ, ով հեղափոխական է, մարդ, ով կրթել է իր ողջ կյանքի ընթացքում բազմաթիվ սերունդներ, որոնցով մենք այսօր հպարտանում ենք։ Մարդ, ում իսկապես պետք է մեծ հարգանքի արժանացնել, դա Արթուր Գրիգորյանն է։ Ես ես ինձ ամար, Արցախ իմ սիրտ, ես սիրում եմ քեզ անով, շնչում եմ ես չեմ կարող, բարելով ասել, եմ բարնը քիչ, հասես դու ուզամար, իմ սեր Արցախ։ Այն հայ զինվորին, որի շնորհիվ այսօր այստեղ կանգնեցինք։